Բարի լույս սիրելի ներս, մի վաճառական հայտարարություն տարածեց, որ իր խանութի համար աշակերտ է հարկավոր։ Շատ շատերը եկան, բայց նա ընտրեց նրանցից մեկին։ Ինչու ընտրեց իր հենց դրան, հարցրեց ընկերը։ Չէ՞ որ շատ շատերը, ովքեր եկել էին, ավելի լավ վկայական ունեն, քան այս մեկը, որ ոչինչ չուներ։ Սխալվում ես, պատասխանեց վաճառականը, որտեվ այս տղան ավելի շատ վկայականներ ուներ, որովհետև երբ որ սենյակ մտավ, ոտքերը մաքրեց, դուր նրան աղմուկ ծածկեց, նշանակում է, որ մաքրասեր է ու կարգապահ։ Իր տեղից վեր կացավ, աթոռը զիջեց տարեցին, նշանակում է, որ բարեսիրտ է ու հարգում է մեծահասակներին։ Դրա մոտ գլխարկը հանեց ու իմ հարցերին կտրուկ պատասխաններ տվեց, նշանակում է, որ քաղաքավարի է։ Գիրքը, որ դրված էր հատակին, ես դիտավորյալ էի դրել, ոչ ոք չվերցրեց, բոլորը շրջանցեցին, բայց նա վերցրեց։ Երեսը, զգեսներն ու ձեռքերն էլ շատ մաքուր էին, նշանակում այս մարդը աշկաբաց է ու մաքրասեր է, սրանք ամենալավ վկայականներն են։ Քրիստոնյայի համար էլ իր կյանքն է ամենամեծ վկայությունը, որ ինքը պատկանում է Քրիստոսին։ Ցավոք սրտի աշխարհի մեջ քրիստոնյաներս այսօր միայն անունով ենք մնացել քրիստոնյաներ, միայն մշակույթով ենք քրիստոնեությունը պահում ու պահպանում, բայց հոգու մեջ, մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ Քրիստոս ամեն տեղ չէ, և հատկապես մեր կենցաղավարություն, մեր նիստուկացը պետք է լավագույն վկայականն ու վկայություն լինեն, որ մենք պատկանում ենք քրիստոնյային։ Լինել քրիստոնյա և չապրել այդ կյանքով նույնն է լինել ամպ ու չանձրևել։ Եթե որ ամպը գալիս է, փակում է արևի ճանապարհը, նրա առաքելությունը անձրևն է, եթե նա անձրև չի թողնում, ուրեմն նշանակում է, ինքը միայն խանգարում է արևի լույսին։ Այնպես էլ քրիստոնյան, եթե իր կյանքը ճշմարտության վկայությունը չէ, արդարությունն ու ազնվությունը չէ, ինքը միայն փակում է տիրոջ ճանապարհը։ Եվ ինչպես Հիսուս ինքն է ասում, մենք չենք մտնում, շատերին էլ թույլ չենք տալիս, որ մտնենք։ Մեր կենցաղով, մեր խոսքով, մեր գործով շատերի գայթակղության պատճառն ենք դառնում, և հնարություն չենք տալիս մեր միջոցով ճանաչելու։ Եթե մենք էլ այս բոլոր բարեկեցիկ կյանքի նիստուկացը ունենանք, արժանապես ծառայենք Քրիստոսին, մեզի շատերը տեսնելով կհավատան, որ մենք քրիստոնյա ենք և Քրիստոսին ենք ծառայում, և Քրիստոսի կենդանի լույսը լավագույն վկայությունը մեր միջոցով մարդկանց դեպի փրկություն առաջնորդելու։